Ի վերջո Երևանում Արարատ 73-ի հաղթանակները հավերժացնող հուշարձան է տեղադրվելու։ Նախաձեռնության հեղինակը Արարատ 73-ի ֆուտբոլիստներն են՝ հովանավորը Գագիկ Ծառուկյանը։ Անցած տարվա հոկտեմբերին մեծ շուքով նշվեց Արարատ 73-ի փառահեղ հաղթանակների 40-ամյակը։ Գագիկ Ծառուկյանի կազմակերպած ընդունելության ժամանակ վետերան ֆուտբոլիստները մի տեսակ տարակուսած էին։ Իրենց հաղթանակների շնորհիվ Հայաստանն էլ ավելի ճանաչելի դարձավ աշխարհում, սակայն մինչ օրս այդ թիմի պատվին ոչ մի հուշարձան չկա։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահը, լսելով Արարատ 73-ի ֆուտբոլիստերին, գործին անմիջապես ընթացք տվեց։ Հեղը ուրեմն հատկացվել է ձեզ։ Ուրեմն ես պատրաստ եմ, ոչ մեկը չի նեղանալու, ես անշուշտ։ Դիմել եք իրան հրաժարվել են։ Հրաժարվել են։ Հրաժարվել են։ Ուրեմն համապատասխան նայի գծակի, հեղը աշխատանքը ուզածը։ Աբրամյանն է ցանորը։ Նայ ես սաղ բարձր մակարդակով կազմակերպեմ։ Գնահատողը դուք եք։ Ոչ մի գնահատողը ազգն է։ Բարևձեզ, նստեք։ Նախ Արարատ 73-ի փառահեղ հաղթանակները հավերժացնող հուշարձանի նախագծերի մրցույթ հայտարարվեց։ Մոտ 40 հայտ է ներկայացվել։ Լավագույն աշխատանքը ընտրելու նպատակով այսօր մեկ հարկի տակ էին մեկտեղվել վետերան ֆուտբոլիստներն ու նախագծի հեղինակները։ Գագիկ Ծառուկյանի պահանջով լավագույնին պետք է ընտրեն հենց Արարատ 73-ի ֆուտբոլիստները։ Դե ինչպես որ պայմանավորվել էինք, որ ասեցի անպայման կներկայացնենք, մրցույթ կհայտարարենք։ Եվ հիմնական մրցույթի որոշողները դուք եք լինելու։ Հիմա արդեն մասնակիցները կան, ներկայացել են, որը պետք է նայեք, դուք, ընտրողը դուք եք։ Այնպես որ հնարավորությունը տալիս ենք մենք մեր լեգենդար ֆուտբոլիստներին, առաջինը, որ իրենք այդ ընտրությունը կատարեն, դրանից հետո իհարկե ժողովուրդը, բալեշիկները և քաղաքի համապատասխան ճարտարապետին կներկայացնեք։ Մնացածը, երբ որ համաձայնություն ստանաք, որոշեք, ես արդեն պատրաստ եմ գումարը դնելու և դա իրականություն դարձնելու, բացումն էլ իրար հետ կկատարենք։ Այս նախաձեռնությունը ողջունելի է ոչ միայն ֆուտբոլիստների, այլև ամբողջ ժողովրդի կողմից։ Հուշարձանի ընտրության նկատմամբ այնքան մեծ էր հետաքրքրությունը, որ դահլիճում ներկա էին նաև երիտասարդ ֆուտբոլասերները։ Պարոն Ծառուկյան, ձեզ շնորհակալություն ենք հայտնում լեգենդար մարզիկներին արժանի ուշադրություն ցուցաբերելու համար։ Մեր սերունդը ցավոք չի տեսել փառավոր հաղթանակներ, սակայն դրանց մասին բոլորս լսում ենք մինչ օրս։ Հայ ազգային երկրպագուների ասոցիացիան երախտագիտություն է հայտնում ձեզ այս ձևով մեր լեգենդար ֆուտբոլիստներին պատմության մեջ հետք թողելով և հավերժացնելով։ Շնորհակալություն։ Ամենակարևոր ես ասեցի, դա մեծ պատիվ է, որ ինձ դիմել են, որ ես կարող եմ մասնակից լինել, մեր զրույցի ժամանակ ես ձեզ ասել էի, եթե բախտը վիճակվել է, որ դա ես պետք է անեմ, ուրեմն իմ համար մեծ պատիվ է, որ պատմության մեջ անցնելու, ձեռագիր թողելու, որ այդ աշխատանքը ասենք թե ես մասնակցությունն եմ։ Այս մրցույթում հաղթող դարձած նախագծի հեղինակը Գագիկ Ծառուկյանի կողմից դրամական խոշոր պարգևի է արժանանալու։ Գիտեք, բոլորն էլ ձեզ սիրում, հարգում են և ձեզնով հպարտանում, ուրախանում են, որ դուք ազգի պատմության մեջ ֆուտբոլում ձեռագիր եք թողել, կորոշեք, կպայմանավորվեք, որը որ ընտրեք, ոնց որ ես ասել եմ, ամենամեծ պարգևը, ով որ հաղթեց, պարոն Ծառուկյանի կողմից կստանա։ Որպեսզի հուշարձանի նախագծի ընտրությունն անցնի ավելի անկաշկանդ մթնոլորտում, ես դուրս կգամ դահլիճից, իսկ վերջում ինձ կներկայացնեք ձեր ընտրած աշխատանքը, ասեց Գագիկ Ծառուկյանն ու դուրս եկավ սրահից։ Ուրեմն ես հիմա այստեղից գնում եմ, ով որ հեղինակները մեկ առ մեկ իր գործը բերում դնում այստեղ, ստեղ մարդ, հատա ցույցատալի քննարկում են և իրենք իրենց մոտ նշումներ են կատարում, ազգանունով իր գործով, ժամանակ կուզեն կամ քննարկեն, կնեին, կորոշեն, ով առաջի տեղ եղավ, պարոն Ծառուկյանի կողմից պարգևատրվել մեծ պարգևով։ Մրցույթի ընթացքում նախագծերի հեղինակները մանրակրկիտ ներկայացրին իրենց նախագծերը։ Արարատ 73-ի հուշարձանի նախագծերն այնքան շատ էին և բազմազան, որ վետերան ֆուտբոլիստները ճիշտ ընտրություն կատարելու համար մի քանի օր ժամանակ խնդրեցին, որպեսզի թիմով քննարկեն և նոր հրապարակեն հաղթողի անունը։ Очень-очень приятно, что столько профессионалов сегодня собрались у господина Ծառուկյանը и делают
огромное, большое дело. Կարևորը շատ մարդիկ մասնակցեցին իր մտքերը, իրանց մտքերը ցույց տվեցին ու հիշողությունը ԱՐԱՐԱՏ-73-ի միջեւում, հա, 40 տարի անց մարդկանց մոտ այդ հիշողությունները կան։ Մենք շնորհակալ ենք ամբողջ թիմով, որ Ծառուկյանը այսպես ինիցիատիվան վերցրել իրան ձերքը, խոմ ինքը իրան համար չի անում, ինքը նորից է մեզ համար եւ ժողովրդի համար անում։ Ես եւ մեկ բոլոր իրանից շատ շնորհակալ ենք։ ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը համոզված է, ոչ մի խելամիտ եւ հայրենասեր մարդ չի կարող խոչընդոտել այս նախաձեռնությանը եւ ԱՐԱՐԱՏ-73-ի փառը հաղթանակները հավերժացնող հուշարձանն ի վերջո կզարդարի մեր քաղաքան։ Կարո Պողոսյան, Հովանես Քյուրքչյան, Աշոտ Համբարձումյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։